Սեպտեմբերի 20-ին Վանաձորում բացվեց Արցախում զոհված կապիտան Գորխուդինյանի հիշատակը հավերժացնող խաչքար պուրակ, կորը ծնունդով ճոճկանից է, հերոսի աճյունն ամփոփված է հայրենի գյուղում։ Ընտանիքը տարիներ առաջ տեղափոխվել է Վանաձոր։ Գորը տեղի Վահան Տերյանի անվան համար 5 դպրոցում է սովորել։ Այստեղ էլ տեղադրվեց խաչքարը։ Խաչքարի տեղադրման հուշատախտակի ու պուրակի բացման նախաձեռնությունը Գորի ընտանիքինն է։ Խաչքարի բացման պատիվը տրվեց հերոսի մորն ու ընկերներին։ Շնորհավորում եմ հայ ազգին անկախության օրվա կապակցությամբ Գորի եւ մնացած բոլոր զոհված տղաների անունից։ Փառք բոլոր զոհված հերոսներին։ Գորը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտն ավարտելուց հետո 2011 թվականին իր ընտրությամբ ծառայության է անցել Եղնիկներ զորամասում, որպես հետախուզական դասակի հրամանատար լեյտենանտ։ 2013 թվականին ստացել է ավագ լեյտենանտի կոչում, իսկ 2015 թվականին նշանակվել է որպես հետախուզական վաշտի հրամանատար, ստանալով կապիտանի կոչում։ Արդեն 2016 թվականին եղել է գումարտակի շտաբի պետ հրամանատարի տեղակալ։ Կապիտան Խուդինյանը զոհվել է 2017 թվականի փետրվարի 23-ին մարտական գործողություն իրականացնելիս։ Խաչքարի բացմանը զուգահեռ բացվեց նաև Գորին ու տարբեր տարիներին զոհված դպրոցի 6 շրջանավարտներին նվիրված հուշատախտակ։ Բացման պատիվը տրվեց ազատամարտիկ Բաբկեն Պապոյանին։ Դպրոցի տնօրենը ցավով է խոսում հերոս դարձած իրենց շրջանավարտների մասին։ Ես տնօրեն դարձա Ղարաբաղյան շարժման տարիներին, 89 թվին, և այս 30 ծանր տարիներին մեր բազմաթիվ շրջանավարտներ ծառայեցին բանակում և այսօր էլ ծառայում են, թե որպես շարքային զինվորներ, թե որպես սպաներ։ Եվ ամեն անգամ վատ լուր լսելիս կամ կարդալիս արցախյան պատերազմի վերաբերյալ, դիրքերի վերաբերյալ, իմ սիրտը գցել է, այսօր է, հենց որ մի լուր եմ իմանում, անմիջապես ես փնտրում եմ, բոլորը մեզ հարազատ են, ով էլ զոհվում է, մեր ազգից է, մեր երեխան է, բայց ցավոք 7 անգամ ես կարդացել եմ, որ դա մեր շրջանավարտն է, ծանր է ինձ համար։ Հերոսներին նվիրված պուրակում կանգնեցվել են 7 եղևնիներ, որոնց վրա փակցվեցին նրանց անունները, իսկ ներկաները ծաղիկներ խոնարեցին խաչքարին։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։